Շանթ Digital TV։ Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Հեռանակարի տաղավարում է Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սուսաննա Սաֆարյանը, շնորհակալություն Սուսաննա։ Որքան ես գիտեմ, հիմա մշակվում է ռազմավարությունը զբոսաշրջության, ինչ փուլում է այդ ռազմավարությունը, արդյոք ուղղությունները արդեն պարզ են։ Զբոսաշրջության զարգացման ռազմավարությունն իսկապես ընթացքի մեջ է։ Աշխատանքներ են տարվում նախ հասկանալու համար, թե ինչ ունենք այս պահին զբոսաշրջության ոլորտում, որոնք են մեր ռեսուրսները եւ հնարավորությունները, որից հետո հասկանալու ենք, որոնք են մեր առաջնահերթությունները, թե ինչպես ենք ուզում ներկայանալ աշխարհին եւ մշակվելու է գործողությունների հինգամյա պլան։ Մենք, այսպես ասած, զարգացնում ենք մեր զբոսաշրջության զարգացման տասնամյա տեսլականը։ Զբոսաշրջության նմանատիպ հաստատությունների հիմքում միշտ ինչ-որ ժամկետ է լինում, այդ ժամկետի կտրվածքով մենք որոշում ենք, թե ինչ քայլեր կամ ինչ ձեռքբերումներ պիտի ունենանք։ 2010 թվականի համար մենք պատկերացնում ենք, որ Հայաստանը պիտի լինի հասանելի, մրցունակ, ճանաչված, զբոսաշրջային շուկայում իր ուրույն տեղը ունեցող եւ յուրահատուկ բազմազան ծառայություններով հայտնի երկիր։ Իսկ 30 ամյա, որովհետև 2050 թվականին պետք է 15 միլիոն զբոսաշրջիկ լինի, չէ՞։ Այո, իրականում լինելով, այսպես ասած, մաքսիմալիստ անձնավորություն, միշտ կողմ եմ բարձր թիրախներ սահմանելուն, եւ եթե մեզ հաջողվի թեկուզ մոտենալ այդ թիրախին, ուրեմն մեր նպատակը, մեր գեր նպատակը հաջողված կլինի։ Եթե նկատի ունեք, որ 2030 թվականին մենք 2050 թվականին մենք ակնկալում ենք 15 միլիոն զբոսաշրջային այցելություններ, դա շատ բարձր եւ շատ լավ նպատակ է, որին պատրաստ պիտի լինենք ինչպես մենք, այնպես էլ հասարակությունը, եւ յուրաքանչյուրս մեր մասով պետք է անենք հնարավորը, նույնիսկ անհնարը, որպեսզի դրան ձգտենք։ Դա ուղղակի նպատակ չէ, դա մեր առջև դրված, կարելի ասել, նաեւ որոշում է, որ սա է մեր ձեռքբերումը լինելու 2050 թվականին, եւ բոլորս պետք է հասնենք դրան։ Ես այսպեսի կարծիք եմ կարդացել, որ դա միանգամայն հնարավոր է, բայց պետք չի դա անել, որովհետեւ դա կարող է վնաս հասցնել մշակութային ժառանգ և տեղի բնակչությանը։ Համաձայն եք, թե չէ։ Այո, խոսում ենք մենք, այսպես ասած, over tourism-ի մասին, երբ այցելությունների չափազանց հոսքը վնասում է արդեն միջավայրին, մշակույթին եւ այլն, բայց մենք խոսում ենք 2050 թվականի մասին, երբ նախքան 2050 հասնելը մենք ունենք որոշակի գործողություններ, այդ թվում նշեցի պատրաստել հասարակությանը, պատրաստել ենթակառուցվածքները, պատրաստ լինել ընդհանրապես նմանատիպ հոսք ընդունելու։ Մեզ համար շատ էսպես դրական եւ գեր նպատակ է, որին հասնելու համար նախ եւ առաջ պետք է կատարենք քայլեր եւ վերջում որպես արդյունք այն վայելենք։ Ես նայեցի, ուրեմն Խորվաթիայում տարեկան 18.5 միլիոն տուրիստ է, չգիտեմ դա խանգարում է խորվատներին թե ոչ, բայց ինչի շնորհիվ նաեւ, նրա շնորհիվ, որ այնտեղ է նկարահանվել գահերի խաղը, ուրեմն որոշակի սերիաներ այնտեղ են նկարվել, եւ Դուբրովնիկում ուրեմն մեծ հոսք կա հենց այն պատճառով, որ այդ տեղերով են մարդկանց պատտեցնում։ Մենք այդպեսի ֆիշկաներ, այսպես ասած, ունենք, թե չէ։ Խոսում ենք ճանաչողության, երկրի մասին ճանաչելիության բարձրացման քայլերից մեկի մասին, երբ օգտագործվում է որևէ հայտնի հաղորդաշար, ֆիլմ կամ ընդհանրապես անձնավորություն, որ ունի մեծ ազդեցություն տվյալ երկրում գովազդային արշավ իրականացնելու համար։ Իհարկե ոչ գահերի տիրակալի մակարդակով, բայց մենք ինքներս էլ նմանատիպ քայլեր անում ենք, վերջերս հավանաբար նկատած կլինեք, իսրայելական հեռուստաընկերությամբ հեռարձակվեց Հայաստանի մասին 24 րոպեանոց ֆիլմ, որը ուղղված էր իսրայելական շուկային, նաև նպատակներ ցույց տալ, որ Հայաստանը բավականին երիտասարդական երկիր է, այստեղ հնարավոր է գիշերային կյանքից օգտվել, այսպես ասած, որպես ծառայություն։ Դիտարկվում էր ավելի շատ երիտասարդական հոսքեր ներգրավել, քան մեր հիմնական սեգմենտը, որ կարծես թե 40 եւ ավելին է։ Կա այսպես սովորական տուրիզմ, Գառնի Գեղարդ կամ չեմ Շարմել Շեխ կամ Անտալիա, մարդիկ գալիս են բոլոր անկախ մասնագիտությունից, անկախ, չգիտեմ, երկրից գալիս են այնտեղ, all included-ից օգտվում են, ամբողջ օրը ուտում են եւ պարկում են ուրեմն ափին։ Եվ կա մասնագիտացված, այսինքն առողջապահական, կրթական, մշակութային եւ այլն տուրիզմ, dental tourism, կա այդպիսի բան, չէ։ Մենք որ ուղղություն ենք զարգացնել, այդ զանգվածայինը, թե այդ մասնագիտական։ Եթե այսպես սահմանենք, ռազմավարության մեջ մենք մեզ համար որթե գրել ենք քաղաքականություն, ծառայությունների բազմազանեցմամբ, մենք չենք առանձնացնում, թե ինչ տեսակի տուրիստը պետք է գա Հայաստան։ Մենք ձևավորում ենք առաջարկը, մատուցում շուկային, որից հետո ակնկալում ենք, որ որոշակի սեգմենտի զբոսաշրջիկներ պետք է դիտարկեն Հայաստանը։
ունենք բնության տուրիզմ, ունենք մշակութային տուրիզմ, ունենք բժշկական տուրիզմ, ունենք արկածային տուրիզմ, այսինքն այն բոլոր առաջարկները, որոնք գալիս են բնությունից, որոնք բխում են մարդկանցից, շատ հետաքրքիր երևույթ է նաև մարդկանց կենսակերպը, որը կարծես թե ամբողջացնում է այս ամեն ինչը, գաստրոտուրիզմ, էնոտուրիզմ, այսինքն այս բոլոր առաջարկները, որ մենք ստեղծում ենք, ուղղված են նրան, որ աշխարհը մեզ ընկալի ինչ որ մի բանով հայտնի կամ ինչ որ մի ուղղվածություն դիրք ունեցող երկիր։ Մենք չենք առանձնացնում, որ միայն բժշկական զբոսաշրջության համար պետք է այցելել Հայաստանը։ Մենք ծառայությունները բազմազանեցնում ենք այնքան, որ յուրաքանչյուր զբոսաշրջիկ գտնի իր համար հարմար մի բան։ Դուք շփվել եք, օրինակ, ոլորտի մասնագետների հետ։ Գուցե, չգիտեմ, սխալ բան եմ ասում։ Ասենք, ատամնաբուժներին հավաքում եք եւ ասում եք, դուք պատրաստ եք տուրիստներին, կամ չգիտեմ, կոնսերվատորիայի դասախոսներին, դուք պատրաստ եք երկիչներ պատրաստել տուրիստներից, ասենք, մեկ ամսում։ Այդպիսի հանդիպումներ ունեցել եք թե՞ չէ։ Այսպես ասեմ, զբոսաշրջության մեջ մյուս որդեգրած քաղաքականությունը ներառականությունն է։ Ցանկացած քայլ, որ մենք կանենք, պատրաստում ենք քննարկել եւ մասնավոր ոլորտի հետ, օրինակ եւ միջազգային կառույցների հետ։ Բոլոր մեր ոլորտի խաղացողները, որոնք ասելիք ունեն զբոսաշրջության մեջ, պետք է ներգրավված լինեն։ Պարբերաբար իրականացնում են քննարկումներ, երբ հասնում ենք այն փուլին, երբ պետք է ներգրավել մարդկանց։ Բնական է, երբ սկսենք արդեն ռեսուրսները համակարգել, մենք իմանանք, թե մասնավոր հատվածից քանի հոգի է պատրաստ բժշկական տուրիզմի ծառայություն մատուցելու, քանի հոգին է կարողանում արկածային տուրիզմ մատուցելու։ Սա եւս մեկ խնդիր է, որ մենք ունենք։ Զբոսաշրջային ոլորտը համակարգված չէ, ինչի ուղղությամբ եւս կատարում ենք քայլեր, որպեսզի գոնե 2020 թվականին իմանանք, թե ումից է բաղկացած մեր ոլորտը, ովքեր են այն մարդիկ, ովքեր ծառայություններ են մատուցում, որն էլ հետագայում կհեշտացնի նրանց հետ համագործակցությունը։ Մենք ավելի արագ կկարողանանք իմանալ, ինչ խնդիրներ ունեն, ինչպես են դրան կարգավորվում։ Այս պահին կարելի ասել մի քիչ մասնավոր պետություն ավելի հեռացված վիճակ է, քանի որ յուրաքանչյուրն իր գործն է անում։ Մեր ներառական մոտեցումը ենթադրում է, որ մենք պիտի ավելի մոտ լինենք մասնավորին, փորձենք օգնել, որովհետև իրենք են ձևավորում զբոսաշրջային միջավայրը։ Մեր տուրիստների պաշտպանվածությունը, հա, անպայման պիտի հարցնեմ, որտեղ Հուրգադայի դեպքը վերջերս եղավ, մենք կարող ենք, այսինքն պետությունը կարող է արգելել արկածախնդիր, այսպես ասած, տուրիստական գործակալություններին, որպիսի նրանք ընդհանրապես ոչ մի տարայություն չեն մատուցեն։ Մի փոքր այլ կերպ կձևակերպեի միտքը, պետությունը կարող է եւ պարտավոր է ապահովագրել իր սպառողին։ Սա էլի բխում է այն հանգամանքից, որ չունենք համակարգված ոլորտ, հետեւաբար չգիտենք ինչ ծառայություններ են մատուցում, հետեւաբար իրենց համար խաղի կանոններ չենք սահմանել։ Հուրգադայի նախադեպը նաև կարծես թե միահազանգ էր դրա, որ պետք է կոնկրետ քայլեր անել, որպեսզի հետագայում եւ սպառողին եւ պետությանը պաշտպանենք նմանատիպ վնասներից։ Մի քանի տարբերակ ենք դիտարկում, քննարկումներ ենք ակտիվ իրականացնում տարբեր առնչվող կառույցների մասնագետների հետ, որպիսի հասկանանք, որոնք են այն լուծումները, որ նմանատիպ դեպքերում կիրառում է պետությունը։ Այսպես, եթե մի փոքր բացեմ փակագծերը, դա սովորաբար կամ ապահովագրական մեխանիզմի կիրառումն է, կամ բանկային երաշխիքը, կամ գույքային երաշխիքը։ Այս դեպքում մենք գոնե վստահ կլինենք, որ սպառողի շահերին, այսպես ասած, կպնելու դեպքում պետությունն ունի բավարար ռեսուրսներ փոխհատուցման եւ արդյունքում կազմակերպությունը, որը ցանկանում է ծառայություն մատուցել, մեզ երաշխիք է տրամադրել եւ իրավունք ունի տվյալ ծառայությունը մատուցելու։ Ենթակառուցվածքներ ասացիք, ասում են, չգիտեմ, կարող է չհամաձայն, հյուրանոցները թանկ են, ավիատոմսերը թանկ են, ճանապարհները վատն են, ցուցանակներ չկան, համաձայն եք թե չէ։ Մասամբ համաձայն եմ, բայց ես միշտ այն կարծիքին եմ, որ իդեալական վիճակ երբևէ որևէ երկրում չկա, միշտ կա զարգացման տեղ, միշտ անելու ենք քայլեր, որպեսզի զարգանանք, ու էլի մեզ համար դա բավարար չի լինելու։ Այո, ցուցանակներ չկան, դրա համար մի շարք խնդիրներ են առկա եղել, չի եղել ընդհանրացված մոտեցում, թե ինչպեսին պիտի լինեն այդ ցուցանակները, որպեսզի բոլոր կառույցները, ովքեր հետաքրքրված էին զբոսաշրջային վայրերի մոտակայքում տեղադրել ուղղորդող նշաններ, առաջնորդվեին մեկ լոգիկայով, մեկ տրամաբանությամբ։ Մենք հիմա ստեղծել ենք այդ փաստաթուղթը, ինքը կհաստատվի եւ բոլոր նրանք, ովքեր նմանատիպ բան անելու ցանկություն ունեն, իրենց համար սա որպես ուղեցույց կծառայի։ Նաեւ ինքներս կփորձենք նախաձեռնել գոնե այն հիմնական զբոսաշրջային վայրերը, որոնք ամենաշատ այցելվողն են եւ որտեղ զբոսաշրջիկները ամենաշատ հավանականություն ունեն, օրինակ ճանապարհը շփոթելու կամ կորելու, գոնե այդտեղ բավարար չափով ցուցանակներ եւ ուղեցույցներ տեղադրենք։ Սա մի խնդիր է, որ կլուծվի, մի փոքր ժամանակ կտանի, բայց անիրականանալի եւ բարդ չէ։ Ավիատոմսերը, հա, երիտասարդները, հատկապես հայ երիտասարդները, հայաստանցի երիտասարդները, գերադասում են Երևանից գնալ Թբիլիսի, այնտեղ մի օր անցկացնել եւ այնտեղ փող սախսել, հետո գնալ Քութայիսի եւ Քութայիսից շատ էժան թռնել եվրոպական ցանկացած քաղաք։ Այսինքն մենք Երևանից չենք թռնում եւ Երևան էլ չեն գալիս, երևի նույն պատճառով քիչ են գալիս, հենց նույն պատճառով տոմսերի։ Ընդունում եմ, որ ավիատոմսերը Հայաստանում թանկ են, կարծում եմ իմ գործընկերները մտածում են այդ ուղությամբ եւ որոշակի
քայլեր կանեն, որպիսի կարողանանք գները նվազեցնել, կարծում եմ, որ դա հետևանք է նաև մրցակցության բացակայության, այսինքն մեր ուղությունները բավարար մրցակցություն չունեն սպասարկման իրականացման ոլորտում, դրա համար ունենք գնային քաղաքականություն, որը կայուն է եւ ոչինչ չի ստիպում վերանայել այդ քաղաքականությունը։ 14% լավատեսական թվեր եք հրապարակել վերջերս եւ աճի 2% եք, այսպես ասած, հրապարակել, 14.4% եւ 12.8%։ Ես խնդրում եմ այդ թվերը մեկնաբանեք։ 12.8%-ը հունվարից հունիս ընկած առաջին 6 ամսյակի թվերն են 2018-ի եւ 2019-ի համար։ Սա այս պահի դրությամբ մեր ունեցած թվային ցուցանիշն է, թե ինչպես է աճել նույն ժամանակահատվածի համեմատությամբ Հայաստանի այցելությունները, զբոսաշրջային այցելությունները 2018-ին եւ 19-ին։ Իսկ 14.4-ը 14-ի հետ կապված պետք է ճշտումներ անեմ, որ պատասխանեմ։ Հիմա մեթոդաբանության մասին, հա, ամենակարևոր հարցերից մեկը, ով ում եք համարում զբոսաշրջիկ եւ ինչ տվյալներ եք հավաքում դուք զբոսաշրջիկների մասին։ Վիճակագրության հավաքագրման սահմանափակ ռեսուրսներ ունենք այս պահին, բայց այդտեղ էլ քայլեր ենք իրականացնում, որպեսզի կարողանանք բարելավել, հետագայում ավելի լայն եւ ընդլայնված ինֆորմացիա ստանալ զբոսաշրջիկի մասին։ Այս պահին մենք ունենք միայն սահմանային անցակետերում գրանցվող այցելությունները, որոնք անձնագրի սկանավորման արդյունքում մեզ տալիս են պատկեր, գործ ունենք օտարերկրյա քաղաքացու, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ։ Տալիքը սերը չունենք նմանատիպ ինֆորմացիա այս պահին, բայց բարելավումը հենց դրան է ուղված, որպիսի անձնագրի վերլուծությունը մի փոքր ավելի խորը լինի եւ կարողանանք ստանալ, թե որ տարիքային կատեգորիան է Հայաստանը նախընտրում, որ սերը գալիս են ընտանիքներով, թե գալիս են անհատական ճամփորդությամբ։ Այսինքն սա հավելյալ համակարգ է, որը ներդրվում է գործող համակարգի հետ եւ մեզ տալիս է մեր ուզած վերլուծությունը, որի հիման վրա մենք կարողանում ենք գոնե հասկանալ, թե ում համար ենք հետաքրքիր եւ ինչու։ Ամենաշատը, որքան հասկանում եմ այդ ձեր տվյալներով, Գերմանիայից են շատացել տուրիստները։ Ինչու Գերմանիայից։ Տրամաբանությունը հուշում է, որ Ռուսաստանից պետք է լինեն, որովհետեւ Վրաստանի հետ այդ խնդիրների պատճառով այս ամռանը պետք է Ռուսաստանից շատ լինեն։ Տեսեք, Ռուսաստանից այցելությունները ավելացել են մոտ 19.7%-ի, բոլոր հաշվարկները դիտարկում ենք մինչև հունիս առաջին 6 ամսյակի տվյալներով 2018 եւ 19 թվականներին։ Ռուսաստանից ավելացել է 19.7% զբոսաշրջիկների քանակ, իսկ Գերմանիայից ունենք մոտավորապես, եթե թվային ասենք, 59%։ Այսինքն վերլուծելը ինչու է այդպես։ Հետաքրքրության ավելացմամբ, մասնավորի եւ պետության կատարած մարքեթինգային գործողությունների արդյունքն է նաեւ։ Մենք յուրաքանչյուրս մեր հերթին իրականացնում ենք քայլեր, որի արդյունքում երկրի ճանաչելիությունը բարձրանում է։ Գրեթե միշտ Հայաստանը մասնակցում է ITB Berlin միջազգային ցուցահանդեսին, որտեղ բավականին մեծ ռեսուրս է հավաքվում, այդտեղ լսում են մեր մասին, հետաքրքրություն կա, եւ բացի այդ գերմանացիները միշտ են ունեցել հետաքրքրություն Հայաստանի հանդեպ։ Ես ինքս գիտեմ մի քանի բավականին լավ գրքեր Հայաստանի մասին, որոնք շատ հայտնի են Գերմանիայում։ Իրենք լինելով ինտելեկտուալ տուրիստի այդ կատեգորիան, բավականին տեղեկացված են գալիս Հայաստան, ինչն էլ նպաստում է նրան, որ Հայաստանը ավելի լավ ճանաչեն, ավելի մոտ ճանաչեն։ Արդյունքում, այսպես խոսքի փոխանցման միջոցով, նաև այդպես է երկրի ճանաչելիությունը բարձրանում։ Վերջին հարցը շատ կարճ, դուք ասում եք հասարակությանը պատրաստել, եւ իսկապես պետք է պատրաստել, որովհետեւ շատ են տուրիստները տարբեր երկրներից, մեր քաղաքացիներից շատեր ասում են՝ «Վայ, էլի լցվեցին, ինչքան շատ են» եւ այլն։ Այդ մոտեցումը, որ նրանք փող են ծախսում այստեղ, նրանք մեր բյուջեն են համալրում, առայժմ չկա։ Ցանկացած կտրուկ փոփոխություն, կարծում եմ, առաջինը, այսպես ասած, բացասական ազդեցություն է ունենում, նախ սկսում ենք բողոքել, հետո հարմարվում ենք, հետո հասկանում ենք, որ վատ բան չի։ Նաև այս առումով, երբ ասում եմ պատրաստել, ի նկատի ունեմ, որ մարդիկ պետք է հոգեբանորեն պատրաստ լինեն դրան։ Նաև ծառայություն մատուցողները պիտի պատրաստ լինեն, որովհետև մենք չենք ուզում ճանաչելիությունը բարձրացնել, զբոսաշրջիկներին բերել, հետո ներսում հասկանալ, որ խնդիրներ ունենք, որոնք չենք կանխատեսել, չենք լուծել։ Պետք է եւ ծառայությունների որակը բարձրացվի, եւ ենթակառուցվածքների որակը բարձրացվի։ Այսինքն ընդհանուր համալիր աշխատանքների արդյունքում մեկ այլ մակարդակ պիտի դուրս գանք զբոսաշրջության առումով, որից հետո ավելի հեշտ կլինի Հայաստանը ներկայացնել ընդհանուր շուկային եւ ակնկալել, որ հոսքը կավելանա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սուսաննա Սաֆարյանը։